Ժամը կեսը սպասում ենք, որ մեզ ասեն ինչ են բերել։ Քայլում ես քաղաքում, քեզ ամեն թևդ երեք սպեցնազ ոլորում է, դնում ավտոն, բերում է, չգիտեմ։ Այստեղ ձեզ հետ փաստորեն նորմալ չեն խոսել, բացատրել։ Ստեղ խնդիր չի եղել բերելուց, բռնի կերպով ոլորելով նկարում կապտացա։ Նստած բերել են։ Այստեղ նկատի ունեմ ինչ-որ ոստիկանության պաշտոնյա ասել է ձեզ ինչու եք հայտնվել։ Ոչ։ Արդեն ժամը կես հաստել ենք, ոչ մեկը ոչ մի բան չի ասում։ Հրավիրել են, թե բերման են։ Բերման են ենթարկել դե ֆակտո։ Բռնի կերպով ի դեպ։ Իսկ ինչի համար մոտավոր։ Ես վերջում ես ու երկու ընկերներս փորձում էինք փողոցը անցնել, գնդապետ Օսիպյանը ասեց՝ տարեք սրան, ոնց որ մաշտոցում էր կատարվում, ու նույն ձև բռնին, ձեռքերը զոլորին, դրին ավտո, բերին այստեղ։ Այստեղ ոչ մեկ չի խոսել ձեզ հետ, ասել ինչ։ Ում հարց ենք տվել, ասել են 10 րոպեից կպատասխանենք, թե ինչի են բերման ենթարկել, բայց դեռ ոչ մեկ ոչ մի բան չի պատասխանել։ Իրավաբան ունեք։ Չէ, դեռ դրա կարիք չկա, դեռ չգիտենք ինչ է կատարվում, բայց զանգել եմ ես մեր իրավաբան ընկերոջը։ Իրավաբանական խորհրդատվություն իրանք տվել։ Մարդու իրավունքներն են եկել, ստեղ են։ Իրանք հարցրել են, էլի չգիտեմ գործի մասին, հիմա սպասում ենք, իրանց ասել են կես ժամից կբերենք։